Բարև ձեզ, Տիկնակ եւ Պարոնայք, բարև ձեզ, հարգելի հյուրեր, ես ձեզ բոլորին ողջունում եմ, հարգելի լրատվամիջոցներ, թույլ տվեք ներկայացնել մեր անելիքները, ուրեմն ծրագիրը այսպիսին է, այս պահին մենք ներկայացնելու ենք ձեզ մեր ծրագրերի մասին, որոշակի վիդեո ռեպորտաժ, եւ ես մեծ սիրով կարողանամ պատասխանել ձեր հարցերին, որից հետո մենք անցկացնելու ենք դրամփակ նիստ, որտեղ արդեն մեր հիմնադիր համագումարի անդամների հետ կանցկացնենք մեր արարողությունը։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր տեղի եմ մենում այս կարևորագույն միջոցառումը, ի դեպ ասեմ, որ լրատվամիջոցները կարող են հարցեր տալ, հա, ես կխնդրեմ ուղղակի մի հատ միկրոֆոն, օրինակ այստեղ դահլիճում, որպեսզի պատասխանեմ լրատվամիջոցների հարցերին։ Ես ձեր ուշադրության եմ խնդրում էկրանին, մենք վիդեո ռեպորտաժ։ Մենք պայքարում, մենք ստեղծել ենք շարժում, մենք ուսակցական։
Մեր նպատակը հետևյալն է. Մեր ազգին տա ընտրություն։ Այդ ընտրությունը հետևյալն է։ Մենք դերենք այսօր իշխանության ենք հերացնելու ենք Նիկոլին, եւ հաջորդել ենք գնալու ենք Ռուսաստանի հետ, դա նոր միություն է լինելու։ Եվ այդ միության մեջ մենք տեսնում ենք հայ ազգի հարաբերումը, հայ ազգի հզորությունը, պաշտպանվածությունը, աշխատատեղերը, տնտեսությունը, մշակույթի զարգացումը, կրթության վերականգնումը եւ այլն։ Այդ միության մեջ ենք մենք տեսնում մեր ապագան, միության մեջ ենք մենք տեսնում մեր ապահովությունը եւ մեր պետականությունը։ Մենք ունենք մի բանաձև՝ պետականություն, ազգ, հող, հայերի հողը, հայերի ազգը եւ մեր պետականությունը։ Մենք պետականությունը, ինքնությունը, ինքնուրույնությունը կարող ենք պահպանել, եթե մենք կարողանանք ձևավորել Ռուսաստանի այդ միությունը։ Այդ դեպքում մենք կպահպանենք մեր ազգային ինքնությունը, մեր լեզուն, ինչպես որ ժամանակին սովետական միության ժամանակ բացում էին դպրոցների ինստիտուտներ, մշակույթի օբյեկտներ, եւ ինչպես մենք չկարողացանք այդ անել վերջի շրջանում, մանավանդ այդ վերջի երեք խայտառակ տարիները, որոնք ավարտեցին այդպիսի խայտառակ պարտության և կապիտուլացիայով։ Մենք պետք է շտկենք մեր մեջքը, մենք պետք է բացենք մեր հայացքը, մեր հայացքի մեջ պետք է լույս լինի դեպի ապագան, եւ այդ ապագան մենք ձեզ հետ միասին կստեղծենք, մենք կստեղծենք բոլորս միասին լինելով մի շարժման մեջ։ Եվ այսօր ես ուրախ եմ, որ իմ ընկերները, ազգի ձայն կուսակցության ղեկավարները կարողացան ձևավորել այս գրասենյակը, այս գրասենյակը ձևավորեցին ոչ թե ինձ համար, այլ ձևավորեցին մեր ժողովրդի ապագան ստեղծելու համար։ Մենք որպես շարժում միասնական ենք, մենք գնում ենք մի ճանապարհով եւ այդ ճանապարհը բերելու է Հայաստանի հաղթանակ։ Ձեզից էլ խնդրում ենք, որ հույսները մի կորցեք, մեր երկիրը մենք շնացնելու ենք, մեր երկրից դավաճաններին հեռացնելու ենք, մեր երկրում ուժեղացնելու ենք հայի գենը, հայի միտքը, հայի ինքնությունը, մեր եկեղեցին եւ Աստված մեր հետ։ Մենք գնալու ենք դեպի հայի հաղթանակ։ Շնորհակալություն։ Ես ինքս մի կանգամ ուզում եմ ավելացնել, որ մեզ համար շատ կարևոր է շարժումը, որի մեջ մենք կանք։ Մեզ համար շատ կարևոր է, որ մենք նույն քաղաքական գործունեությունը սկսելիս մենք միացել ենք այն մարդկանց, որպես նույնպես ազգի նվիրանդները և մտածում են ազգի մասին։ Մեր ուսանության կարգախոսն է հաղթենք, որ չգաղթենք։ Ազգի ձայն, ինչու ազգի ձայն, յուրաքանչյուր մարդ ունի ձայն, ու եթե պետք է բարձրացնի ձայնը, բանկայինը կին անում մեր ապագայի բոլորիս։ Յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր ոք ներկայանում է ազգի ձայն, և այդ ձայնը պետք է լսելի։ Ազգը պետք է բարձրացնի իր ձայնը, որպեսզի ամբողջ աշխարհը լսի, որ հայ ազգը պարտված ազգ չէ, հայ ազգը հզոր ազգ է, հայ ազգը հաղթանակած ազգ է։ Բարք ու պատիվ մեր զինվորներին, մեր հերոսներին, ովքեր իրենց կյանքը չխնայեցին հայրենիքի համար, և մենք միասին գնալու ենք, կառուցենք նոր Հայաստան, և անելու ենք ամեն ինչ, որպեսզի ազգը միշտ հաղթանակած լինի։ Շնորհակալություն։ Thank you.
կարող են հնչել ծափ հարություններ եւ այսպես Սիսիանի գրասենյակը մեր Սիսիանի գրասենյակը մեր առաջին գրասենյակն է, մենք ամսի 19-ին ունեցանք Գյումրի քաղաքում մեր հաջորդ գրասենյակի բացմանը, հաջորդ Երևան քաղաքում գրասենյակը հիմնադիր համագումարից հետո մենք պաշտոնապես անպայման կբացենք։ Եվ այսպես մենք ներկայացրեցինք մեր ծրագրերը, հեռավարությունները կարող են ծանոթանալ այն ծրագրերի հետ, որոնք մենք ներկայացնում ենք 36 կետ, այստեղ կետեր կան, որոնք նվիրված են հայ-ռուսական հարաբերությունների եւ ընդհանրապես մենք ինչպես ենք պատկերացնում Հայաստանը ապագայում։ Հարգելի հյուրեր, ես ուզում եմ, որպեսզի մեր հեռավարությունները արդեն կարող են հարցեր տալ, քանի որ մի քիչ մենք զրուցեցինք, հա, բայց հիմա ուզում եմ արդեն այս խնդրեմ, համեցեք այստեղ, սա է միկրոֆոնը։ Քանի որ ճեպազրույցի ընթացքում չստայկեցրեցիք, պարոն Մեսրոպյան, հիմնադիր համագումարի ընթացքում առնվազն 300 ներկայացուցիչ պետք է լինի որոշումների ընդունման համար։ Հիմա այս պահին ձեր համագումարն է ընթանում, բայց ապստե այդքան քաղաքացի մենք չեն տեսնում դալիճում։ Ինչպես կբացատրեք այս հանգամանքը եւ պետականորեն գրանցված է կուսակցությունը 800 անդամի անհրաժեշտ գրանցման համար, ուրեմն ես երկու հարցեր հստակեցրեք եմ։ Ուրեմն մեր հիմնադիր համագումարի նիստը տեղի կունենա դրամփակ առանց ծրագրողների, օրենքը թույլ է տալիս անել դրա բաց համփակ, այս միջոցառումը այս պահին հատուկ ծրագրողների համար է։ Դա առաջին է, երկրորդը, ուրեմն հիմնադիր համագումարին պետք է ներկա լինեն 100 մարդ, այդպես է օրենքը։ Երբ փոխվի։ Okay, առաջ 800 էր, բայց երբ որ դուք տանում եք պետ ռեգիստր թղթերը հանձնել, այդ ժամանակ պետք է լինեն առաջ 800, հիմա 300 է։ Հասկանում եք, չէ՞։ Դրպեսի չէ։ Լավ, ինչ որ այս միջոցառումը այս պահին հատուկ լրագրողների համար է։ Ծրագրային դրույթների մասին, հա, պարոն Մեսրոպյան, այստեղ դուք նշել եք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը հնարավորինս պետք է հեռուպահել դիտարժան լինելուց։ Ինչ նկատի ունեք, պիտի փակեկավեն ժողովի նիստերը, որ չդիտեն, ինչ նկատի ունեք սրատակ, եւ միանգամից երկրորդ հարցն է, նշել եք, որ ցանկացած արտասահմանյան կոնվենցիա երբեք չպետք է վավերացվի Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը պետք է ապրի մեր ուսացված, որովհետև առանց կոնվենցիայի մաս կազմելու մենք մի շատ կարևոր երկրների հետ հարաբերություններից կզրկվենք։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Ուրեմն, հա, երկրորդ հարցը պատասխանեմ, ինչ վերաբերում է այն կետին, որ մենք դեմ ենք կոնվենցիաներին, մենք այո դեմ ենք այն կոնվենցիաներին, որոնք որ հակաազգային են եւ հարված են հասցնում մեր պետությանը, պետակաշխը եւ ընդհանրապես ամեն ինչին, որը մենք կոչում ենք ազգային։ Մենք դեմ ենք կոնվենցիաներին։ Այս կետում նշված է հատկապես սեռական բնույթի կոնվենցիաներ, որոնք պարունակում են այդպիսի գաղափարներ, մենք դեմ ենք։ Ինչու ենք մենք դեմ, որովհետեւ մենք ունենք մեր ազգայինը, որովհետեւ մենք ունենք մեր հայկականը, մենք իրավունք ունենք թույլ տալ տարբեր կոնվենցիաներ ներգրավեն մեր կյանք եւ հետո դառնան դրանք իրականություն։ Մենք չենք կարծում, որ մենք կորցնենք հարաբերություններ այլ երկրների հետ, պարզապես պետք է մենք հասկանանք, որն է մեզ համար ընդունելի եւ որը ոչ։ Ձեր առաջին հարցը որ կետի մասին է։ Հա, ինչու ենք մենք ասում, որ օրինակ պետք է հնարավորինս քաղաքական այդ պրոցեսները մեդիա դաշտում հանրության առջև իջացնել այդ, հա, լայնացավալ այսպես աշխատանքները, թե խոսակցությունները։ Մենք պետք է անենք գործողություններ, մենք մտահոգված ենք մեր քաղաքացիների համար, աշխատեցինք, ներկայացրեցինք, արեցինք սա, արեցինք սա, արեցինք նա, պետք է անենք նա։ Խոսքը չի գնում, որ ընդհանրապես ոչ մի, հա, այսպես ասած, հանրության համար
չներկայացնեն կամ չհրապարակեն կամ չլուսաբանեն նիստ տերը ազգային ժողովում, կառավարության նիստ տերը, ոչ, միանշանակ այդ ֆորմատ աշխատելու է, բայց մենք դեմ ենք օրինակ լայվ տարբերակի, երբ որ օրինակ երկրի ղեկավար առավոտից իրիկուն լայվով զրուցում է, հա, կարծես թե ինձ համար օրինակ խորտ է, ես ինքս հանրային մարդ եմ, օգտվում եմ նույնպես սոցիալական ցանցերից եւ ունեմ այդ հնարավորությունները, ուղիղ եթերներ մտնեմ, հա, ես արտիստ եմ, ես կարող եմ դա անել, դուք քաղաքացի եք, ձեր բարեկամներին նկարում եք լայվ, զրուցում եք, որ ձեզ տեսնեն ինչպեսի դուք վիճակում եք դուք, բայց երբ որ երկրի ղեկավարը կարևորագույն հայտարարությունները անում է այդ լայվերի միջոցով, երբ սոցիալական ցանցերում նրանք շատ ակտիվ լայնածավալ աշխատանքներ են տանում, քննադատում են եւ այլն եւ այլն, այ խոսքը գնում է դրա մասին, չեզոքացնել, քչացնել այդ պրոցեսները, զբաղվել գործով, եթե զբաղվում ես պետականաշինությամբ, ապա զբաղվում ես պետականաշինությամբ, արդյունքները ներկայացնում հանրությանը, հա, բայց ոչ այդպիսի ձևով, ոնց որ հիմա, որովհետեւ հիմա կարծես թե մեր հայրենակիցների միայն ուշադրությունը, որոնք իշխանությունները ուզում են, հա, ներգրավել, ոչ մի բան չի հետաքրքրում Հայաստանում, բացի քաղաքական իրադարձություններից, չգիտեմ, օրինակ Նիկոլ Փաշինյանի ժամացույցը կորեց, չգիտեմ, Աննա Հակոբյանը սա արեց, նա արեց, կներեք, կա ամեն ինչի կա չափսահման, իմ կարծիքով, մեր կարծիքով, եւ մենք նշել ենք այդ կետը այստեղ, որ պետական պաշտոնյան հնարավորինս պետք է չզոքացնի այս պրոցեսները. Ունի ծրագիր, աշխատել է, կատարել է հանձնարարությունը, ներկայացնում է, դա ուրիշ, բայց առավոտից երեկո նստել լայվեր, մենք համարում ենք դա անթույլատրելի։ Խնդրեմ լրատվամիջոցներից հարցեր, հայկական ժամանակներ եք, դուք ուզում եք չհասցրեցին զրուցել։ Առայժմ մենք այսօր աշխատում ենք մեր ուսակցության շրջանակներում, ներկայացնում ենք մեր ծրագրերը, բայց չի բացառվում, որ գա ժամանակը մենք կարող ենք լինել Դաշինքում։ Ես ասեմ ավելին, որ այս պահին մենք ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ անուն նոր միության շարժման մեջ ենք, որը գլխավորում է պարոն Հայկ Բաբուխանյանը, նա այստեղ է, նույնպես ներկա է, եւ մենք աշխատում ենք այս պրոցեսը, հա, վեր քաղաքական է, բայց կգա ժամանակ ընտրությունների եւ մենք կներկայացնենք միանշանակ մեր առաջին համարը, մենք կասենք, թե մենք ոնց ենք աշխատում, Դաշինքով ենք գնում ընտրությանը, թե ինչպիսի ձևաչափով ենք, դրա ժամանակը կգա, պարզապես հիմա շուտ է դեռ։ Պարտավաճառների հետ կապված, դուք գիտեք, որ այս իշխանություն պարտավաճառների ինստիտուտը բացատրում է նրան, որ պետական կառավարման համակարգում ցածր աշխատավարձեր են, դրա համար պարտավաճառներ են գործում, դուք ասում եք, որ պետք է վերանայեք այդ համակարգը, բայց խոսք չկա աշխատավարձերի բարձրացման մասին, կխնդրեմ սրա հետ կապված մանրամասներ, եւ պարոն Բաբուխանյանի մասին խոսեցիք, Հայկ Բաբուխանյանը ազգային ժողով էր, ժողովում հայտնվել էր այլ խմբակցության կազմ, այսինքն ինքը որպես առանձին դուրս չէր հայտնվել խորհրդարանում, ինչ հույսեր եք կապում այս առնչությանը։ Պարոն Բաբուխանյանը ոչ միայն ներկայանում է որ շարժման, հա, նախագահ, ղեկավար, այլ ՍԻՆԿ ուսակցության նախագահն է։ Դա մեկ, եւ պարոն Բաբուխանյանը այստեղ է, իրեն կարող եք հարցեր տալ, ես ուղղակի ասեցի, երկրորդը, պարգևավճարների պահով, մենք դեմ ենք պարգևավճարների։ Տեսեք ինչ տեղի ունեցավ։ Պատերազմի ընթացքում մեր հայրենակիցները Սփյուռքից մի դրվագ էր պատմում, հա, ուղարկեցին բավականին մեծ գումարներ, ինչքան չեմ սխալվում, մոտ 170 միլիոն դոլար։ Դրանք հետո կառավարության որոշմամբ բաժանվեցին որպես պարգևավճարներ, բայց չէ որ այդ գումարները ուղված էին բանակին, զինվորին, այլ խնդիրներին, որոնք պետք է լուծեին։ Ստացվում է այնպես, որ մենք միշտ Սփյուռքին ասում ենք, ուղարկեք գումար, Սփյուռք ջան օգնեք, հա, բայց որոշումներ են կայացնում իշխանությունները, իհարկե խոսքը նրանց մասին է գնում, այդ գումարները ինչպես ծախսվեն, ոնց, հա, ինչ արդյունք ունենան, որը օրինակ անընդունելի է, եւ իշխանությունները պրակտիկան պարգևավճարների սարքել են, դարձրել են, այսպես ասած, շատ կարևորագույն մեխանիզմ։ Լսեք,
մենք կարծում ենք եւ մենք մտածում ենք եւ մենք ներկայացնում ենք եւ ասում ենք դրա մասին շատ-շատ։ Պետք է լինի 13-րդ աշխատավարձ, հա, օրինակ, մեկ։ Երկրորդը։ Եթե մարդը ինչ-որ պետականաշնության մեջ աշխատանքներ է կատարել, ծրագրագործություններ է արել, ընդհանրապես, հա, այս ժամանակն է կարող է պարգևատրել իր ղեկավարի, իր մարմնի օրինակ կողմից, հա, վերադասի, բայց դնել դա ստանդարտի մեջ ամեն ամիս առանց ամանջելու, երբ որ ազգը գտնվում է շատ վատ ֆինանսական վիճակում, ասել պարգևաբաժաններ, անընդունելի է, սա աբսուրդ է, սա պետք է վերանա, սա անթույլատրելի է ուղղակի, եւ մենք դեմ ենք դրա մասին, այո, եւ մենք կողմ ենք, որպեսզի մարդը նախ եւ առաջ ստանա բարձր աշխատավարձ, ստանա պարգևաբաժան ըստ իր կատարած աշխատանքների, եթե արվել են այդպիսի աշխատանքներ, որոնք որ շատ կարևոր պլյուս են պետության համար, ազգի համար, հասարակության համար, կարող է լինի 13-րդ աշխատավարձ եւ աշխատել։ Մենք անելու ենք այնպես, որպեսզի աշխատավարձները ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում, թե պետական աշխատողների, թե եւ ընդհանրապես լինեն շատ բարձր։ Դա կախված է մեր տնտեսության աճից։ Այս վիճակում իշխանությունները, դուք ինքներդ եք տեսնում, առանց ամանջելու օրը ցերեկով բաժանում են իրենց, հա, պարգևավճարներ, վայելում են իրենց կյանքը, իսկ ամբողջ ազգը մտածում է ոնց ապրի։ Դուք պատկերացնում եք ինչ է տեղի ունենում այսօր բանկային եւ ընդհանրապես ճգնաժամ է, ամբողջ ազգը բանկերի տակ է։ Ես մարդ չեմ, ինչքան մարդ ճանաչում եմ իմ շրջապատից, թեկուզ անձանոթներից, բոլորը գրաբների տակ են դրել իրենց, չգիտեմ ինչ ունեն, չունեն տուն, բնակարան, մեքենա, ոսկեղեն։ Մարդիկ ուղղակի չեն կարողանում։ Հարցի մյուս կողմը, եթե լինի աշխատանք, հա, բանկային համակարգն աշխատի, շատ լավ է, բայց այս պահին ես կարծում եմ սա անթույլատրելի է։ Ինչու դուք մտածում եք մենք չունենք տեղեր որտեղ, հա, այդ պարգևավճարները, որ բաժանվում են իշխանությունների կողմից ծախսը, չունենք։ Շատ տեղեր կա, շատ-շատ բաց թողումներ կա, բայց դե իշխանությունների մեկ է, նրանք ասում են, որ մենք ինչ անում ենք, անում ենք օրենքով, օրենք չեն խախտում, հա, շատ բարի։ Տեսակ արդյունք այսօր այդ ամենի, իդեպ ասեմ, այսօր մեղեյում ինչ-որ տեղի է ունեցել, հա, երբ որ երկրի վարչապետին այդպիսի ձևով են դիմավորում, այդպիսի խոսքեր են ասում, ինձ ես ցավ եմ ապրում օրինակ, որտեղ 3 տարի առաջ այդ նույն վարչապետին մենք ազգը, հա, թե Հայաստանում, թե Սփյուռքում վերցրեցին, կտրեցին, երբ ոգևորված ասացին, համեցիր, աշխատիր, ծառայիր երկրին, ծառայիր պետությանը, ազգին, այո, փոփոխություններ պետք է, միանշանակ պետք է փոփոխություններ, բայց ոչ մեկ չէ պատկերացնում, որ այդ փոփոխությունները կարող են վերել այն նրան, ինչ որ մենք ունենք այսօր։ Սա անթույլատրելի է։ Բոլոր ժամանակներում ընտրություններից առաջ նախնական խոստումներ են տալիս քաղաքացիներին ու ընտրություններից հետո շատ չնչին մասն է իրականանում։ Հիմա ուզում եմ հասկանալ, դուք ինչ եք կարծում, ինչու քաղաքացիները պետք է այս անգամ ձեզ վստահեն ու ձեր 36 կետից բաղկացած ցուցակը կարդալուց հետո ընդեն ձեզ մտածելով, որ դրանք իրականան ընտրություններից հետո։ Այսինքն ինչ հիերարխիքներ եք դուք տալիս, որ դրանք իրականացվեն, կամ եթե չիրականացվեն, ինչ կլինի։ Շատ լավ հարց եք տալիս, ուրեմն ասեմ այսպես, ես երբ որ մուտք գործեցի արդեն լուրջ քաղաքականություն, իսկ ես սա համարում եմ լուրջ քաղաքականություն, այլ ոչ թե պարզապես դիտորդ քաղաքացի, թե ինչ տեղ ունենում, ես նկատեցի մի շատ տենդենց տարածված, որ այսօր մեր քաղաքացիները, այո, հիասթափված են քաղաքական գործիչներից, բայց կամ միհատ բայց, առանց քաղաքական պրոցեսների եւ քաղաքական գործիչների եւ քաղաքական կյանքի մենք չենք կարող ունենալ ապագա, մենք չենք կարող ուղղակի, հա, չհետաքրքրվել։ Մենք պետք է վերացնենք այդ թեզը, թե կապչունի ով կլինի, ինձ մեկ սխալ է, ոնց կապչունի ով կլինի, ձեզ կապչունի, թե ինչ ծրագիր են ձեզ առաջարկում, այդպես կապչունի մոտեցմամբ մենք ընտրեցինք, սակայն ես չեմ ընտրել այս իշխանություններին, բայց ազգը ընտրեց, ես էլ համաձայնվեցի։ Ինչ արեցինք, ընտրեցինք, մենք չգիտենք, որ այսօր այս իշխանությունները կկործանեն, հա, երկիրը, ազգը եւ այլն։ Մենք պետք է վերականգնենք
ուզեք թե չուզեք, մեր քաղաքացիների վստահությունը քաղաքական process-ների հանդեպ։ Մարդիկ հիասթափված են։ Մարդիկ չեն հավատում քաղաքական գործիչներին, որովհետև ոնց որ դուք նշեցիք եւ ես ձեզ հետ համամիտ եմ, սկզբից խոստանում են մի բան, հետո այդ մարդիկ ընտրում են, ազգը ընտրում է, վստահության քով են տալիս, հետո գալիս են, մոռանում են, որ իրենք ազգի ծառաներն են, պետության ծառաներն են, դառնում են իշխանավորներ, նստում են աթոռների, արդեն հարստություն, փառքը, իշխանություն եւ այլն, եւ այլն, դա իրենք մոռանում են իրենց առաքելություն։ Ինչի համար են եկել, ինչի համար է ազգը իրենց ընտրել, ինչի համար են տվել այդ վստահության քվե։ Եվ մենք ուզենք չուզենք, ես նորից եմ կրկնում, մենք անելու ենք ամեն ինչ, որ մեր քաղաքացիների վստահությունը քաղաքական գործիչների հանդեպ նորից վերականգնվի։ Իսկ հիմա հասկանալի ինչու է դեծ։ Քանի որ դուք նոր եք քաղաքացիության մեջ, դժվար չէ հասկանալ, թե քաղաքացին ինչ է պետք, ծրագիրը գրելիս չեք դժվարացել։ Չէ, ընդհանրապես մենք չենք դժվարացել, որովհետև մենք շատ լավ գիտենք մեր ազգի խնդիրները։ Ես իմ ազգի մի մասնիկն եմ։ Ես պատկերացնում եմ, ինչքան մարդկանց հետ եմ շփվում, ինչքան նամակներ եմ ստանում, թե սոցիալական կայքեր ցանցերից, թե օրինակ պարզապես մարդկանց հա տեսնում եմ փողոցում եւ մարդիկ հարցեր են տալիս։ Եվ մենք շատ լավ տեղյակ ենք մեր ազգի խնդիրներից, որովհետեւ մենք բոլորովին տիրապետում ենք իրավիճակը։ Այսպիսի մի դրվագ, եթե դուք հիշեք, համաճարակը նոր է սկսել եւ հայտարարվեց կարանտին հասկացողությունը, ազգս միանգամից անցավ գործի, մենք սկսեցին իշխանությունները սովորեցնել, թե ոնց ձերքեր նվանալ, հեռուստակերություններով գովազնել, թե ոնց իրենց հեռավորություն պահպանել, հա՞, ինչ տեղի ունեցավ։ Այդ process-ները, այդ մոտեցումը, այդ համաճարակի հետ կապված շատ մտահոգված են ես համար։ Եվ մենք սպասում ենք, թե պետությունը ինչպիսի աջակցություն ցույց կտա քաղաքացիներին գազ, լույս, վճարումների համար։ Սպասում ենք, ահա պետությունը կների, քանի որ մարդիկ չեն աշխատում, աշխատանք չկա, տանը նստած կարանտինից վախենում են դուրս գան, ուր գնան, հանկարծ չվարակվեն եւ այլն, եւ այլն։ Պետությունը հայտարարեց, որ ընդհանրապես 10,000 դրամի, եթե ձեր լույսի գումարը 10,000 դրամ է, պետությունը կվճարի, հա, 5,000, կեսը։ Ներեցի Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, ովքեր իրենց լույսի մատակարարումը սպառում են եւ 10,000 դրամ է դա։ Դուր, հա։ Եվ այսպես խնդիրներ կան, որոնք որ մենք շատ լավ տեղյակ ենք, թե մեր քաղաքացիների խնդիրները, թե մեր ազգի, եւ թե այն խնդիրները, որոնց շնորհիվ առաջացել են իշխանությունների շնորհիվ առաջացել են բոլորիս մեզ մոտ։ Շատ խնդիրներ կան։ Մենք տեսնում ենք, հա, որ օրինակ սերական դասերակցությունը, այդ ծրագիրը, որը ներկայացվեց իշխանությունների կողմից եւ եկեք շնորհանանք, որ հարկատունները մենք ենք վճարում հարկ եւ մեր գումարներով նկարահանվեցին ֆիլմեր սերապոխված մարդկանց մասին, եթե դուք հիշում եք, ամբիոնից խոսեցին սերապոխված մարդիկ, այս իշխանությունները սատարում են սերական յուրաքանչյուր այլասերվածության։ Մենք դեմ ենք դրան և մենք նշել ենք այստեղ, որ յուրաքանչյուր մարդ ունի իրավունք իր սեռական պրակտիկան անցկացնել այնպես, ինչպես նա է ուզում։ Անկողինը դա անձնականն է մարդու, բայց երբ որ դա դառնում է ազգային, երբ որ դա արդեն ուսումնական ոճախներում տարածվում են, ծրագրավորված, մենք դրան դեմ ենք։ Մենք դեմ ենք, մենք ընտանիքը բախտված է տղամարդուց և կնոջից, թե ով ինչ է անում իր կողնում, ունի իր աստված, ինքը իր աստծու է, բայց պետք չէ դա դարձնել ազգային։ Ներեցեք, մենք շատ քիչ ենք մնացել, եկեք սեռական փոքրամասնություններին, հա, մի այդ էլ պակասմանացել, մի այդ դրոշներով մանգան, պտտվեն, ասեն, շատ լավ է, ինչ ենք մենք մեր երեխաներին քարոզում, ինչ ենք մենք սովորեցնում, իմ տղաս 2.5 տարեկան է, և ես մտահոգված եմ, ես վաղը իրան ինչ եմ ասելու, սենց ավանդապաշտ հայազգը դարձավ, լիբերալ հայացքներով, օ՜, միասին երկու տղա համբյուրվեք, բաճկոճվեք, աղջիկներ, թրաշով տղան, չգիտեմ, յուբկայով, սա ինչ, ասենք, չէ, չի կարելի, չէ, բաներ կան, որ չի կարելի,
Նույնիսկ են ասում, կոմայի կողքը տարիներ շարունակ ծերափոխված, ահա, մարդիկ, սեռական փոխհարաբերության ներկայացուցիչները վայելում են իրենց ժամանակը եւ այլն եւ այլն, միշտ եղել են դա։ Եվ հարցը դրանում է, թե դա չի դարձել ազգային, դա չի մտել կրթական օջախներից։ Երևի դուք դերիք չէ, որ իշխանությունները ծրագրեր պատրաստեցին եւ փոքր ուսումնական տարիքից երեխաներին խմբեր, դա պետականներն են, հա, ես տեղյակ եմ, իմ աղբյուրներից հովանավորվում են մշակույթի, կրթության, սպորտի, գիտության նախարարի ղեկավարան ժամանակ, եւ ինչ էր անում այնտեղ երեխաներին, ուրեմն սովորեցնում էին, որ այսպես սենց լավ է, ոչինչ, հա, ասես բաներ են սովորեցնում, եւ չեմ ասում, որ կրթական օջախներից վերացա մեր պատմությունը, հայ առաքելական եկեղեցու պատմությունը, ռազմական, հա, ծրագրերը, հայոց լեզվի եւ գրականության հարվածին մենք ականատես եղանք, եւ սա պարզ երևում է, որ այս իշխանությունները եկել են նրա համար, որպեսզի վերջնականապես կործանեն հայ ազգը, մենք դա թույլ չենք տա, թույլ չենք տա։ Ուզում են իրականացնել ինչ-որ ծրագրեր, բայց ոչ որոնք հարվածի մեր ազգայինին, ընտանիքը մեզ մոտ նորից կրկնում, բաղկացած է երկու անձից, տղամարդ եւ կին, մնացածը անձնական որոշումները յուրաքանչյուր։ Քաղաքական գործիչները, իշխանությունները ես նկատի ունեմ, այնպեսի պատկերացրեք, վիճակում են հասցրել մեր երկիրը, որ ես Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երաժիշտ, մշակույթի արվեստի ներկայացուցիչ, ին կարևոր, հա, կյանքի առաքելությունը թողել եմ իկո, եկել եմ, որպեսզի զբաղվեմ ավելի կարևոր առաքելությունը, որը կոչվում է երկիրը այս վիճակից դուրս հանել։ Այսինքն ինչքան վատն է քաղաքական գործիչների իշխանությունները, որ ես իմ գործը թողել եմ եւ զբաղվում եմ քաղաքականությամբ։ Ես մեծ սիրով կշարունակեի եւ իհարկե իմ այլ եմ շարունակում, բայց մեծ սիրով կշարունակեի իմ արվեստը, իմ մշակույթը, երբ որ պետությունը լինի ճիշտ, ամուր, պին, եւ ես իմանայի, որ ես իմ ազգի համար պետք է շարունակեմ երգել, ուրախացնել, հուզել, զբաղվել այն առով, ինչով ես սովորել եմ եւ ինչի մեջ ես եղել եմ։ Բայց հիմա պահ այնպիսին է, մենք երկիր ենք կորցնում, եւ ես իմ կյանքում երաժշտական կարիերայում ամեն ինչին հասել եմ, փառք Աստծո, ես իմ ազգին ներկայացել եմ, իմ ազգը ինձ ընդունել է, իմ երկերը լսվում են, ճանաչվում են, բազմաթիվ ձայնասկավարակներ, մոտ 6-7 հատ ձայնասկավարակ ունեմ, տեսահոլովակներ եւ բազմաթիվ համերգներ, տեսասկավարակներ, ինչ եմ ուզում ասացնել, հիմա այս պահին ոչ թե մեր Արմենիայի երաժշտական կարիերան է կարևոր, այլ ազգիս ճակատագիրը, ես ում համար եմ երգելու, մենք ում համար ենք երգելու, ազգս սկի մեջ, ես ունեմ երկ ազատ անկախ Արցախ, նկարահանված է Դադի Վանքում, իսկ մենք հիմա ունենք ազատ անկախ Արցախ, մենք ունենք Դադի Վանք, այն իշխանությունները հանձնեցին մի գրիչի այսպես, հոպ, Ադրբեջանի, դուք հասկանում եք ինչքան վատ է մեր վիճակը, շատ վատ է մեր վիճակը, եւ դրա համար ես որոշել եմ, որ իսկ հիմա իսկական ժամանակն է, որպեսզի ես անցնեմ զբաղվել քաղաքական գործունեությամբ եւ մասնակից լինեմ Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքի մեջ։ Իսկ որքան է գնահատում ձեր շանսերը, որ ընդունեցնեն կհաղթեք։ Մենք հաղթել ենք, մեր կարգախոսն է հաղթենք, որ չգաղթենք։ Իդեպ 44 օր այս իշխանությունները խաբեցին ամբողջ ազգին, ասացին, որ մենք հաղթելու ենք, ու մենք չհաղթեցինք, մեզ խաբեցին, այդ խոսքը արժեքազրկված է, մեզ ասում են, հա, ինչի եք էլ հաղթենք, հաղթենք էլ, այնքան ասեցին, մեզ հաղթենք, հաղթենք, այդ տեսակ ոնց խաբեցին, ես լսում եմ խոսակցությունները, պետք է նորից վերականգնենք մեր հաղթանակած ազգի հոգին, հա, մենք պետք է վերականգնենք մեր հաղթանակների արժեքները, որոնք ունեցել ենք։ Մենք երբևիցե պարտված ազգ չենք եղել, այս ի՞նչ հայտարարություն է, ամբողջ հայ ազգը սփյուռքում թե Հայաստանում վիզները ծուր, տխուր, ադրբեջանցիները իրենց ղեկավարից սկսված զեր են առնում հայ ազգին, հայ ազգի այսօրվա ղեկավարին ոչ մի պատասխան, ոչ մի արձագանք, ազգը տխուր սկի մեջ,
նա երկերը երկել է, նվիրված հայրենիքին, ընտանիքին, ծնողին, սիրոն, չգիտեմ, ամուսնությանը, քույր և եղբայր հարաբերությունների մասին, բայց հիմա եկել է ժամանակը, որպեսզի իշխանությունները երգեն, մենք ուզում ենք լսենք իրենց երգերը, այդ ոնց ստացվեց 30 տարվա պետությունը, 3 տարում կարողացաք սենց կործանեք այսօրին հասնել, ոնց կարողացաք դու հաղթանակած հայ ազգին 3 տարվա մեջ սարքեք պարտված, կապիտուլյացիայի ենթարկված, հանձնված հողերը, զոհերը, միչեն հիմա գերիների հարցը չեն կարողանում լուծեն այս իշխանությունները, ոնց ենք ապրելու, կարող ենք ասել, ես չեմ ուզում բռնել գաղթի ճանապարհը, եւ չեմ ուզում, որ յուրաքանչյուր հայ բռնի գաղթի ճանապարհը, ինչքան կարելի է, լավ, հայ ազգը միշտ գաղթի ճանապարհի վրա է կանգնած, ինչու, ինչու է այդպես, մենք պետք է ապրենք եւ արարենք մեր հայրենիքում, հայ ազգը պետք է վերջապես լավ ապրի իր հայրենիքում, պահանջված լինի, ստեղծի, արարի, շենացի, անի ամեն ինչ, որպեսզի երկիրը զարգանա, պետությունը կայուն լինի, բանակը պինդ լինի, ես ինչ սարքեցին ես բանակին, տարածաշրջանում ամենաուժեղ բանակն է եղել, հիմա մեր բանակը վիրավոր է, մենք գերիներ ունենք, անհետ կորածներ ունենք, սարսափելի շատ բան վիճակում է, դրա համար Մհեր Արմենյան առայժմ մի կողմ է դրել երաժշտական, այսպես ասած, կյանքը և զբաղվում է քաղաքականությամբ, որովհետև հիմա շատ վտանգավոր է։ Ես անկեղծ մարդ եմ, եւ ես մի բան ասեմ, արտիստը անկեղծ է, եթե արտիստը անկեղծ չեղավ, ապա նրա երգերը չեն կպնի հանդիսատեսի սրտին, եթե չստացվի, ես ամենայն անկեղծությամբ ասեմ, ребята, у меня не получилось, извините, давайте музыкант сейчас поговорит политикаев, իսկ եթե ստացվի, այդ ժամանակ կտեսնենք, աստված առաջ, դա նախված է մեր ծրագրերից եւ մեր քաղաքացիների եւ մեր ազգի որոշումից, վերջիվերջո որոշում է ազգը, իդեպ այս իշխանությունները հայ ազգին դարձրեցին ուղղակի ժողովուրդ, մենք ազգ ենք, եղել ենք, կանք, միշտ կմնանք ազգ, մենք թույլ չենք տա այս իշխանություններին, որ այս կործանման ծրագիրը իրենք հասցնեն իրենց նպատակին, հիմա էլ Սյունիքը հանձնեն, Հայաստանը, Ալիև ասում է Երևանը մերն է, Սևանը մերն է, լավ, ինչքան ենք այս կատաստրոֆայի աչքերից դեմը 21-րդ դարում հեռախոսներում հեռուստագիտություն տերում ենք, ոնց ենք կործանում, դու գնացել եք Արցախ պատերազմից հետո, դու դրակորդյուս դեր գնացել եք Արցախ պատերազմից հետո, շատ պատ է, գիտեք ինչ ունավար, լրատվական դաշտել է այսպեսի ձևով աշխատում, դու կարևոր թեմաները թողած, չգիտեմ ինչով եք զբաղվում, բայց գնացեք մի հատ Արցախ եւ տեսեք, թե ինչ վիճակում է գտնվում հայը, ինչ են անում մարդիկ այսօր, ոնց են ապրում, գնացեք եւ կտեսեք, կհամոզվեք, որ մեր վիճակը շատ վատ է։ Մենք հիմա ենք արդեն զբաղվում գերիների հարցով, որոշակի աշխատանքներ ենք տանում, մեր կուսակցարանից մենք հղել ենք նամակ Ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին, սպասում ենք արձագանքին, պարզապես իշխանությունները, երբ որ իշխանության ղեկին ես լինում, լծակները ավելի շատ են, դու պաշտոնապես շատ բան կարող ես ամեն, մենք ամեն ինչ անելու ենք ինչքան հնարավոր է, որ կարողանանք մեր գերիներին վերադարձնել, իդեպ գերիների թիվը շատ մեծ է, շատ բարձ է, ես չեմ ուզում հրապարակել, իշխանությունները սպում են, մենք ունենք շատ գերիներ և դրանք ոչ միայն մեր զինվորներն են, այլ նաև քաղաքացիական անձինք, սակայն դուք լսեցիք, որ Ալիևը հայտարարեց, որ այլևս մենք գերի չունենք, մնացածը հանցագործները, բոլորին դատել, ուսեց այս իշխանությունները ասում են, մենք պետք է ճանապարհներ կառուցենք, ստեղծենք հարաբերություններ եւ այլն։ Այսինքն դուք գտնում եք, որ գերիների հարցի լուծումը Պուտինի ձեռքում է։ Իհարկե, նա հայտարարել էր, որ Ռուսաստանը անմիջապես զբաղվում է այդ հարցով, եւ դուք ականատես չեղեք, թե Ռուսաստանի դաշնության քաղաքապահ զորքերի գեներալ Մուրադովը քանի անգամ ինքնաթիռով գնում է Բաքվից, բերում է մեր գերիներին, բա ով է զբաղվում, իշխանությունները, նրանց պետք չեն գերիները, հակառակը ինչքան լարված լինի, ինչքան հասարակության մեջ լարվածություն լինի, նրանց ավելի ծերանում է։ Դե, Ալիևը այս պահին այս իշխանությունների հետ
երկել են երկում, ամեր, երկերիտը չի էր է, որ օրինակ մատմության մեջ թուրքերը և ադրբեջանցիները պաշտպանեն Հայաստանի ղեկավարությանը և դեմ լինեն նրանց իշխանությունից դուրս գալ, տենց բան տեսել եք, ես չեմ տեսել։ Շատ իրականը բարի դրանցիական հարաբերություններ են կարոցում, ենք որ Փաշինյանը հայտարարում էր, ալի էլ կարոցողական է, եվ այլը, եվ այլը, նա էլ ասում է, ես մասնակցություն եմ ունեցել Հայաստանի իշխանապահության մեջ, հեղափոխության մեջ, արդեն ուղղակի անցուլատրելի է, այդքան ալի էլ ինչքան հայ ազգին է կպնում Նիկոլ Փաշինյանի դեմքին, որ կամ անվան է, կամ ասում է, դա մեզ է կպնում, պատասխան չկա, չկա պատասխան։ Ինչ? Պատասխան եք, ես պես չեմ ատանավորով, հա, շտը դրա չել է, լավ, արձեր, արձեր, ինչպես, շնորհակալություն։ Շնորհակալություն ուշադրության համար, հարգելի հրագրողներ, խնդրեմ ձեզ ավարտեք մենք այսօրվա մեր միջոցառումը, որից հետո մենք արդեն կանցկացնենք մեր փակ հիմնադիր Մագումարի նիստը։ Շնորհակալություն։